Նորքի ինֆեկցիոն հիվանդանոցի մասնաշենքերի հիմնանորոգման պատճառով կենտրոնի բժշկական ծառայությունները ժամանակավորապես դադարեցվում են։ Փետրվարի 1-ից կմեկնարկեն B մասնաշենքի վերակառուցման աշխատանքները։ Առողջապահության նախարարությունից հայտնում են, որ հաստիկացուցակային փոփոխություններ են սպասվում, ինչը բողոքի ալիք է բարձրացրել աշխատակիցների մոտ։ Ըստ աշխատակիցների, նրանք դեկտեմբերի 30-ին ստացել են ծանուցում, որտեղ ասվում է, որ իրենք ազատված են աշխատանքից։ Հիվանդանոցի բակում էր նաև ինֆեկցիոն հիվանդությունների ազգային կենտրոնի ընդհանուր գծով փոխտնօրենը, ով հնարավորինս մանրամասն փորձում էր պատասխանել աշխատակիցների տրված հարցերին։ Բուժքույրեր, մայրապետեր, նրանց բոլորին տրված է վերջնաժամ կետ մինչև փետրվարի 15-ը, որպեսզի նրանք լրացնեն աշխատանքից ազատվելու դիմումը։ Ընդ որում աշխատակիցները նաև նշում են, որ պետք է ազատվեն սեփական դիմումի համաձայն։ Իսկ Աշոտ Սարգսյանը նշում է, որ ընդհանում են քննարկումներ հիվանդանոցներից որևէ մեկում աշխատակիցներին տեղավորելու համար, այդ իսկ պատճառով էլ դիմումի ձևը այդպիսին է։ Այս պահին դեռ հաստատված չէ, արդյոք ծանուցում ստացած բոլոր անձինք են ազատված աշխատանքից։ Աշխատակիցները պնդում են, որ իրենց այլ հիվանդանոցներ տեղավորելու մասին անգամ խոսք չի եղել։ Ոմանք տան միակ աշխատողն են և ունեն անչափահաս երեխաներ, ու չեն էլ պատկերացնում, ինչպես են այլ աշխատանք գտնելու։ Հարցին, թե ինչպես են ընտրվել այն աշխատակիցները, ովքեր ազատվել են աշխատանքից, փոխտնօրենը պատասխանեց. Աշխատակիցները պնդում են, որ իրենք սրանով չեն սահմանափակվելու և շարունակելու են բողոքել նաև ավելի բարձր ատյաններ, որտեղ իրենց ձայնը ավելի լսելի կլինի։ Լուսինե Ղարսեյան, Անդրանիկ Ավետիսյան, Իրական Լուրեր։